Հանգստացրու հոգետանջիս տեր, այսքան բազմացուկ տառապանքներից, ցրիր կործանվող հոգուս տագնապն ու տարակույսները, դառնությունները վշտերով հանդերձ, հեծեծանքները ցավատանչ սրտիս, անցկությունները թշվառության հետ, խորտակումները հարաչանքներով, վհատությունը ապշությամբ հանդերձ, թմբրությամբ հանդերձ շվարումները, արբեսությունը հիմարության հետ, խելագարությամբ ցնորումները, սառումը սիրոմ, հրայքը աղտի ցանկասիրական, օգնիր տրտմությամբ այս բազմատխուր տկարացածիս, բարեգործ աչով քո շնորհածիր, նորոգող ձեռքով, մատով կենսաբաշխ, մշտապայլ փառքով, անեղծանելի հարակայությամբ, զվարթ երեսով, այնքան պաշտելի էիդ իսկությամբ և քո բարձրությամբ երկրպագելի, կտրիր, խապանիր այս կորստաբեր, խեղտման չարաչար հեծեծանքները, հնարանքները նորանոր չարի և բանսարկուի խարդավանքը հին, իմաղ ձկողի դղրդում նոտար, մտապատկերներն անկարգ անվայել հանապազաջան եղեռնագործի, դժնդակ դևի որոգայթները ցնորապատիր, թովիչ կախարդի բոցաշնչություն աղբական ու մեղք, պահիր անվրդով այս մահանման հանգստավայրում, թաքում մտքերից, սխալմունքներից, նոր ու անսովոր, մոլորությունից ծանրագույն ու մեծ, այլև փոքրագույն սայթակումներից և ձանձրություններից չար ու պատրական, ապավինացիս բարձրյալի պահիր անխաթար հոգով, մանմնով անարատ հողմերի շինչից, ալեբախումից հոր թեղերների, փոթորիկների լլկանքից դժխեմ, խոլ մրրիկների պորտկումից վայրակ ու գազանների հարցակումներից, աչկս փակելիս սրտիս նայվածկը թող չմտագնի, այլ զվարթանա, պայծառ տեսք առնի ու վայելչանա, փայլի քեզ հետ Տեր Հիսուս Քրիստոս, լուսավոր վառմամբ անշիջանելի, որպեսին իրեն երկյուղով ու քեզ հաջոտ տրտմությամբ և ուրախությամբ քո շնորներով արթնանամ կրկին, թե վհատությամբ ննջելու լինեմ, թող հառնեմ դարձյալ հոգու բերկրությամբ, եթե մեղքերով մտնեմ անկողին, թող մաքուր խղճով անբից անաղարտ վեր կենամ նորեն։ Բան ղ ա գ